Բևեռը, որպես ազգային և ժողովրդավարական քաղաքական ուժ, իշխանական լծակներ ստանալով նախաձեռնելու է սահմանադրական այնպիսի բարեփոխումներ, որը քաղաքացուն կդարձնի երկրի տերը։ Մեր այս մոտեցումը համահունչ է անկախության պայքարի առաջնորդ Պարույր Հայրիկյանի մշակած բացարձակ ժողովրդավարություն նախագծին։ Մեզ համար մասնավորապես կարևոր է, որ Պարույր Հայրիկյանի ներկայացրած նախագծով նախատեսված է վերացնել ընտրական իրավունքների սահմանափակումները և բացառել քաղաքացիների խտրականությունը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, անկախ իր բնակության և գտնվելու աշխարհագրական վայրից և այլ երկրի քաղաքացի լինելու հանգամանքից, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իրավունք ունի մասնակցել ընտրական գործընթացներին։ Խորհրդարանը պետք է ունենա այնպիսի ընտրական և աշխատակարգային համակարգ, որտեղ ներկայացված լինեն ընտրությանը մասնակցած բոլոր քաղաքացիները։ Այսինքն, պետությունը ժողովրդավարական է միայն այն դեպքում, երբ քաղաքացիները առանց խտրականության իրավահավասար կերպով մասնակցում են երկրի կառավարմանը։ Ազգային շահերի առումով ազգային ժողովրդավարական բևեռի պետական քաղաքականության հիմքում դրված է առաջին հանրապետության իրավահաջորդության սկզբունքը։ Միջազգային իրավունքի տեսակետից չի կարող վավեր ճանաչվել 1921 թվականի մարտի 16-ի Մոսկվայի պայմանագրի որևէ դրույթ, չեն կարող օրինական ճանաչվել հայերի նկատմամբ իրականացված ցեղասպանության հետևանքով թուլացած Հայաստանը բռնազավթած բոլշևիկների և քեմալականների պարտադրած պայմանները։ Դրանից ելնելով վերանայման են ենթակա ԽՍՀՄ-ի պարտադրած ապօրինի սահմանաբաժանումները։ Ամեն ինչ պետք է արվի միջազգային կառույցների վերահսկողությամբ մեր տարածաշրջանում արդար և կայուն խաղաղության հասնելու ուղղությամբ։ Հայաստանը պետք է ապրի միջազգային իրավունքի հիման վրա ձևավորված կայուն խաղաղության տարածաշրջանում։